Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Հայաստան Հանրապետության կառավարությունը որդեգրել է մի քաղաքականություն երթևեկության անվտանգության ապահովման բնագավառում, համաձայն որի առաջնահերթությունը տրվել է ոչ թե պատիժների և տուժելի խստությանը, այլ իրավախախտումների նախականխմանը և անձին դաստիարակելուն և իրավաչափ վարկագիծ դրսևորելուն, այս տրամաբանությունից ելնելով մենք փոփոխություն ենք առաջարկություն ենք արել փոփոխություն կատարել վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենս գրքի 129-2 հոդվածում, համաձայն որի 4 անգամ որոշակի պայմանների արգավության պայմաններում 4 անգամ նվազեցվում է վարչական տուժի չափը։ Նշված հոդվածը պատասխանատվություն է նախատեսում այն սուբյեկտների համար, ովքեր չունեն ապա պայմանագիր կամ տրանսպորտային միջոցը վարում են առանց ապա պայմանագիր։ Ուրեմն երկու փոփոխություն է արվել։ Առաջին փոփոխությունը առավելագույն 100,000 դրամ փոխարեն, 100,000 դրամի փոխարեն քաղաքացիները կտուգանվեն 50,000 դրամ այն դեպքում, երբ չունեն ապա պայմանագիր, սակայն չեն վարել տրանսպորտային միջոցը։ Ներկայումս այս կարգավորումներով ճանապարհային ոստիկանությունը տարվա մեջ 20 անգամ կարող է 5,000-ական դրամի չափով տուգանք սահմանել այն անձանց նկատմամբ, ովքեր չունեն ապա պայմանագիր, ունեն տրանսպորտային միջոց, սակայն չեն կնքել համապատասխան ապա պայմանագիրը։ Հիմա մենք նվազեցրել ենք այդ քանակը իրավախախտումների որոշումներ կայացնելու և սահմանել ենք տարեկան 10 անգամից ոչ ավել, ընդհանուր գումարը պետք է չգերազանցի 50,000 դրամը, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ միջին ապահովագրավճարը Հայաստանի Հանրապետությունում 35-40,000 դրամ է, հետևաբար տրամաբանական չէ անձին 100,000 դրամ տուգանելը։ Սա մեկ։ Երկրորդ ամենակարևոր փոփոխությունը կայանում է նրանում, որ առանց ապա պայմանագրի տրանսպորտային միջոց վարելը տուգանվում է 100,000 դրամ։ Կարծում ենք, որ այս տուգանքի չափը չի համապատասխանում իրավախախտման բնույթին և վտանգավորության աստիճանին, այն անհամեմատ խիստ է, սակայն հաշվի առնելով, որ այս իրավախախտման օբյեկտը ֆինանսական կայունությունն է ապահովագրական ընկերությունների, հետևյալ կարգավորումն ենք առաջարկել, որ անձը ազատվում է 75% տուգանքի վճարման պարտականությունից և վճարում է ընդամենը 25,000 դրամ այն դեպքում, եթե 24 ժամվա մեջ արձանագրությունը կազմվելուց հետո ներկայացնում է ապա պայմանագիր։ Այսինքն, եթե ոստիկանությունը արձանագրում է այդ իրավախախտումը, որոշում է կայացնում 100,000 դրամ տուգանել և քաղաքացին 24 ժամվա մեջ ներկայացնում է ապացույց, որ ինքը արդեն ունի ապա պայմանագիր, նա վճարում է ընդամենը 25,000 դրամ, 4 անգամ պակաս, քան նախատեսված է այս պահի դրությամբ։ Կարծում ենք, որ այս կարգավորումով էականորեն կնվազեցվի սոցիալական բեռը, բացի այդ հաշվի է առնվել, որ այս իրավախախտմանը նպաստող հիմնական պայմանը դա սոցիալական խնդիրն է, և մարդը ֆինանսական դրությունից ելնելով հիմնականում ապա պայմանագիր չի կնքում, և դրանից բացի միատել 100,000 դրամ տուգանում ենք և դրան գումարած նաև մարդն էլ դեռևս պետք է կնքի ապա պայմանագիր, բավականին մեծ սոցիալական և ֆինանսական բեռ ենք դնում մենք քաղաքացու վրա, ինչը կարծում ենք օբյեկտիվ չէ, և այս կարգավորումը դեռևս գործում է 2011 թվականից, սակայն քաղաքականությունը որդեգրելուց հետո այս ոլորտում գտնում ենք, որ անհրաժեշտություն է առաջացել փոփոխել այդ իրավակարգավորումը, այսինքն անձին հնարավորություն տալ 4 անգամ պակաս տուգանքը վճարել, եթե վերացնում է իրավախախտման հատկանիշները, այսինքն կնքում է ապա պայմանագիր։ Թերևս այսքանը, շնորհակալություն, խնդրում կողմքը վերարկել նախագծի։ Շնորհակալություն, գրավոր առաջարկներ չկան, հետևաբար հարցեր չեն կարող լինել, հարակի ձեկուցման համար պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Վիլեն Գաբրիելյանին հրավիրում եմ ամբյոնի մոտ։